Ուրեմն Ժորժ ջան, իմացեք էլի դուք ուղղակի տեղյակ եղեք այդ որ վրթովված մարալիքցի ներկայացող Ագուն Սաղաթելյանը ինքը մարալիկի բնակիչ էլ չի, ինքը Ձորակապ գյուղից է։ Մենք 2019 թվականի բյուջե չենք ունենալու։ Ակազվեց դա ոչ թե Սաշիկին էր գնում կարմիր գծերի փողը, այլ մանկապարտեզներին։ Դավիթ Սանասարյանը պարզունակ սրտախոս է։ Այդ կրկեսը հեռանում է, կոոպերատիվը պլանավորված սնանկացնում է պետությունը եւ ես սկսում եմ նկատել, որ կոոպերատիվի ունիկալ Նիկոլի շահերի մեջ արդեն բախում կա։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Ողջույն, սիրելի ադեկվատներ, ես եւ Արտուր Դանելյանը միասին որոշեցինք ամփոփենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ կատարվող բոլոր վերջին շրջանում իրադարձությունները, հա, ոչ միայն ընտրությունները, դեպ ընտրությունները այդ իրադարձությունների ավելի շուտ ոնց որ վերջաբանն են, սովորաբար ընդունված ամենական դրական մասը քննարկել, բայց թիմը որպես երևույթ, որպես կառույց, որպես իշխանության մի մաս Հայաստանում վերջին շրջանում ենթարկվեց բազմաթիվ տրանսֆորմացիաների, որի մասին մենք այսօր կխոսենք։ Առաջին թիմ տեղական ինքնակառավարման մարմինների նկատմամբ առաջին ոտնձգությունը, որը տեղի ունեցավ, դա հայտնի Երևանի քաղաքապետի հետ կապված այդ իրադարձություններն էին Տարոն Մարգարյանի, որին մեծ հաշվով, եթե մենք անկեղծ խոսանք, եթե մենք անկեղծ լինենք, մեծ հաշվով պարտադրեցին հրաժարական տալ եւ արեցին շատ, ասես ասեմ, լկտի ձևով, օգտվելով համարյա բոլոր մեթոդներից։ Այսպես գոռացող, ճչացող մարդիկ հիմնականում ինչի սկիզբ առավ Տարոնի դեմ ալիքը։ Այն քաղաքապետարանի դեմ այգին, ուտենց всё այգի հետ խնդիր չկա։ Այգին նույնն է, տենց ամեն ինչ օքեյ է, բայց այդ ալիքը հիշեցի։ Всё էլ պրոբլեմ, ու կյանքում պրոբլեմ չի լինի այգու հետ։ Դա որովհետեւ Տարոնի վախտ էր։ Տարոնի վախտ այդ այգին պրոբլեմ էր, իսկ հիմա Հայկոյի վախտ այդ նույն այգին կա, նույն շինացություն կա, ոչ մի պրոբլեմ չկա։ Իրականում այդ այգին երբևէ պրոբլեմ չի եղել, ուղղակի այդ այգին որպես այսպես ծառերը բնապահպան աշխատողները, ու ասած բնապահպան աշխատող մարդիկ, պրոֆեսիոնալ բնապահպանները, այսպես իրանք այդ կնոպկ են սխմեցին, այսպես մի անգամից տենց վրթովեցին այդ ծառերի հետ կապված, ու այդ մի անգամից էլ անջատվեց։ Հիմա տեխնոլոգիաները նրան են հասել, որ ասենք մի 5 տարուց կարող է արդեն դաժե իրանք մարդել չնեն, ինչ որ ռոբոտ են, բայց դու չիմանաս։ Բողոքող ռոբոտ։ Բողոքող ռոբոտ, իրան տես կնոպկ են միացնեն կամ հերրական ինչ-որ բան անեն, ինքը գնա կանգնի սկսի լացել, ու հենց որ հարցը լուծվավ, բան անեն։ Ծրագիրը տալիս է անունը, մենակ անունն ես ոդանում, ասենք Տարոն հեռացիր, բան այս տիպի, ասենք խոսքի վաղինակ հեռացիր, բան ինքը մենակ ծրագրի մեջ ոդ ես անում։ Ինձ թվում է կգա ժամանակակից այդ գիտությունը կզբաղվի այդ բանը։ Դուք կարող եք ինտերնետով ասենք իրար վրա պատվեր, ես քու վրա ասենք բան անեմ։ Սկսում եմ ոդ եմ անում անազգանոտ, մեկ է մի անգամ շուտ մարդիկ սկսում են կոդեմ ինչ-որ բաներ գրել, ֆեյքեր հիմնական, նիկոլական ֆեյքեր։ Ինչևէ Տարոն Մարգարյանի օրինակը առաջինն էր մեր վերջին իրականության վերջինս իրադարձությունների սկզբում, երբ որ կոնկրետ հալածեցին բոլոր հնարավոր ձևերով քաղաքապետին, ես այստեղ չեմ խոսում ինքը լավ քաղաքապետ է, թե վատ քաղաքապետ է, դա այսպես ասեմ ճաշակի հարց է ու դա այդպես մոտեցումների հարց է ու ընդհանրապես էական էլ չի իմ կարծիքը Տարոն Մարգարյանի որպես քաղաքապետ։ Էականը այն է, որ ես էլ որևէ քրեական գործ չեմ տեսել։ Հա, այսինքն եթե օրենքա խախտի Տարոնը, ինքը նստած չի։ Բայց լացելու կինոներ տեսել ես։ Հիշում ես։ Մեկ անգամ լացել են Լևոն Բարսեղյանն ենք, որ տենց շուտ դրոնով նկարել էին Տարոնի տունը, բան լացելու, ինչ որ եսի ինչեր դուդուկով բանով, հա, այդ մասը տեսել ենք բոլորս, այդ ցուցադրվել է, իմիջիալոց ինքը պասովից բորերով այդ ֆիլմը ավելի քիչ էր, քան բանը, Մանվելի վրայի այդ Դուշոնկի ֆիլմը։ Դուշոնկեն հա բլոկբաստեր է եղել։ Ամբողջ կոոպերատիվը հրապողական այդ Մանվելի վրա դերում ունի։ Արի Օսկարը տանք այդ ֆիլմերի առումով ԱԱՑ-ին, որտեղ այդ Մանվելի Դուշոնկի ֆիլմը ԱԱՑ-ին։ Սոտեկի արդարացիորեն Օսկարը գնում է բանին, ԱԱՑ-ին։
որտեվ իրոք ամեն ինչը լավ ճիշտ պահել էին, համ բան ռազմական հատվածը, համ ինչ որ ամեն ինչ կա, լացելու մասը, համ երեխաները, համ ինչ որ դες հուզված, համ ես ինչ որ ամեն ինչ կա, Օսկարը գնալ։ Սենց ասեմ, թիմում սխեման հետեւյալն է, ինչքան հասկանում ենք, նույն տարօրինն էլ նույն բանն է եղել։ Մոտիկացել են իրավապահ մարմինները, վերահսկող մարմինները, սենց ասեմ։ Ասել են ախպեր տուր քո հրաժարականը։ Ասենք վրեդ քիչ կգրենք, 2 միլիոն, 3 միլիոն շտրաֆ կգրենք, կմուծես կգնաս։ Եթե չէ, ուրեմն այն որ գյուղից էր, որ ասեց, տղուտ ենք նստեցնելու, թորարատ ենք։ Ես ես ասա հատ առանձին հատիկ անդրադառնալով օրինակները բերեմ։ Խոսքը հիմա գնում էր Տարոն Մարգարյանի մասին, վերադառնանք նույն Տարոնին, ուրեմն Տարոն Մարգարյանի օրինակով ինչ եղավ, հանեցին ֆիլմ, ճնշումներ բաների ալիք սկսեցին այդ կեղծ առիթով այգու բան, ցուցարարներ էին գալիս, մենք հիշում ենք այդ ցուցարարները հիմնականում հենց դիմացի այգու այդ մշտական այսպես կանգնողներն էին հիմնականում, բնակիչներն էին, գալիս քաղաքապետարանի դիմացի այգու մասին է խոսքը, եկան, փորձեցին, ճնշեցին նաև ըստ երևույթին նաև կան տեղեկություններ, հրապարակված են, բայց դրանք հավաստի տեղեկություններ են, որ Տարոնի հետ եղել է նաև մի քանի անգամ հանդիպում կոնկրետ ԿՊ-ից, ինչ-որ մարդիկ հանդիպել են Տարոնի հետ, փորձել են նրան համոզել, որ նա լավով հրաժարական տա, ինչ-որ այս կարգի։ Հետո ինչ եղավ, հետո եղավ այդ ֆիլմն էլ դրեցին, հանրային կարծիքը ընդհանուր առմամբ բերեցին, բան արեցին, լարեցին Տարոն Մարգարյանի ընդդեմ Տարոն Մարգարյանի, ինչից հետո Տարոն Մարգարյանը հրաժարական տվեց։ Ես լինեի, անկեղծ ասած չէի տա հրաժարական, ավելի լավ գային ինձ տենայի այդ ոնց են դատում, դատվեի, նստեի, իմ կաբինետից վերցնեին, տանեին ինձ բանդ, քանց թե ես հրաժարական տայի ու հետո սկսեի բացատրել թե ինչ-որ ինչ չարա, ինչի այդ հրաժարականի քայլին ես գնացի։ Ինչևէ Տարոն Մարգարյանը առաջին այսպես բաստիոններն ու ամենախոշորը այդ առաջինի ձեռնակը ընկած բաստիոնը եւ այդ որ ամենախոշորն էր դրան մենք ինձ թվում է կանադառնանք նաեւ հեսա ընթացքում երկրորդ այսպես ասեմ երևացող դեպքը դա հայտնի Մարալիկի դեպքն էր մենք ներկայացրել էինք որ 15-20 հոգի նրանք մարդիկ են ընդ որում մի հատ շատ հետաքրքիր հայտարարություն էլ արի անենք մեր եթերով ուրեմն Ժորժ ջան իմացեք էլի դուք ուղղակի տեղյակ եղեք այդ որ վրթովված մարալիկցի ներկայացող Ագուն Սաղաթելյանը արդեն քաչ հայտնի ով որ տենց ինչ-որ բոլոր տենց հիլիքը ցույցերի մասնակից է բան եւ այլն ինքը տենց վրթովված մարալիկցի էր ներկայանում հիշում եք հայտնի տեսանյութերը ինքը մարալիկի բնակիչ էլ չի ինքը ձորակապ գյուղից է այդ էլ ասեմ այսինքն վրթովված մարալիկցի էլ չկար ընդ այսինքն նույնիսկ չեն կարծել մարալիկ քաղաքի բնակիչներից հավաքեն այդ 15-20 հոգուն այլ չի եղել էլ այդ 15-20 հոգին նույնիսկ մարալիկ քաղաքի բնակիչներից կողքի գյուղերից են իրանք վրթովված մարալիկցի դարձել ներկայանում Մարալիկում ինչա տեղի ունում 15-20 հոգի որոշել են որ իրանք հեղափոխության այսպես ճակերտավոր հեղափոխության շահառուներից են հանդիսանում ու իրանք իրանց կտորը պետք է փոխեն այդ հեղափոխությունից այդ իրանց քաղաքապետին Մարալիկի քաղաքապետին գահընկեց անելով եւ սեփական կլանային այսպես շահերով ինչ-որ մեկին դնելով ընդ որում այդ 15-20 հոգին ովքեր որ պայքարում են Մարալիկի գործող քաղաքապետի հրաժարականի դեմ իրանց մեջ նույնիսկ ընդհանուր մի տեխնացուել չունեն այդ 15-ի մեջ էլ բաժանվում կարծիք եթե իրանցից որ մեկն է քաղաքապետին գոնե 3 իրանք պատրաստ է այսպես տեխնացու ունեն այդ 15-20 հոգով ինչևէ Մարալիկի դեպքերը նաև շատ մեր պատահական եղավ մեր այնտեղ այդ ամեն ինչի մեջ ներքաշվելը չգիտեմ ով էր իրանց ասել որ մենք եկել էինք այդ Մարալիկի այդ քաղաքապետարանի այդ կոնկրետ այդ կտորի համար իրականում դա տենց չէր բայց ամեն դեպքում սա օգնեց ակսելերացրեց ավելի այսպես էսկալացիա եղավ բոլորը պարզ տեսան են ինչի մասին մենք իրար հետ 5 շուրջ 5 ամիս է անդադ լայվերի միջոցով խոսում ենք պատմում ենք հիմա արդեն դա տեսան մարդիկ թե այդ խուլիգանախմբերին թե այդ ապորինի ճանապարհը որ ընտրվել է այդ թիմերի բանը բայց շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ Մարալիկում հենց դա մեր գնալուց հետո տեղի ունեցավ հաջորդ օրը Դավիթ Սանասարյանը վարչապետի վերահսկողության պետական վերահսկողության ծառայության պետ Դավիթ Սանասարյանը աճապարեց
մարալիկ, անձամբ եւ փորձեց այդ ինչ որ գնահատականներ հնչեցնի։ Միանգամից ասեց, ով է մեղավոր։ Հա, ինքը տես միանգամից դա ինքան Շերլոկ Հոլմսի մեթոդով է առաջնորդվում, միանգամից այդ դեդուկտիվ մեթոդով, միանգամից հասկացավ ով է մեղավոր, ով չէ։ Իդեպ նշեմ, որ մինչև հիմա քրեական գործը հարուցված չի, այսինքն դեռևս ոչ թե նախաքննության, այլ հետաքննության փուլում գտնվող քրեական գործի նյութերի այդ շրջանակում, բայց արդեն Դավիթը ինձ թվում է կարելի է այդ ոստիկանության բաժիններ կա լիքը վարչությունը ցրել, Դավիթ Սանասարյանին մենակ այդ ծաղիկը աշխատավարձը տալ, ինքը այդպես միանգամից կասի, սա այս մարդն է մեղավոր են, մարդը այդպես միանգամից բան կանենք, այլ իզուրել մենք այդքան փող ենք ծախսում ոստիկանը ու բան ենք, դատախազ ենք բան։ Ինչևէ, սա ցույց տվեց Դավիթ Սանասարյանի մեղքի իրավիզը, ես իմ Facebook-յան պատին գրել եմ, քանի որ նա անվանեց, որ մենք պարզունակ սաբոտաժա տեղի ունեցել մեր կողմից, ես էլ իմ Facebook-յան պատով իրեն պատասխանել եմ, որ նա պարզունակ ստախոս է ու պատրաստ եմ դա ապացուցել ցանկացած հարթության մեջ։ Այնպես որ նորից կրկնեմ, նա Դավիթ Սանասարյանը պարզունակ ստախոս է։ Ինչևէ, այդ մասը թողենք մի կողմ, կենտրոնանանք Դավիթ Սանասարյանի աճապարանքի հետ այդ վազքով միանգամից մարալիկում հայտնվելու հետ կապված։ Պարզվում է, որ այդ ֆունկցիան թիմերին հրաժարականացնելու մեր նոր իշխանության ներսում կոնկրետ վերցել է իր վրա Դավիթ Սանասարյանը կամ գոնե ինչ-որ մի մեծ հատված է այդ ինքն է անում իր ենթակաների հետ, այսինքն գնում են, դա կոչվում է քաղաքական ռեկետ։ Գնում են իրանց այդ բաներով, ջիպերով, գնում են գյուղեր, հանդիպում են համայնքապետերի հետ ու սկսում են ստիպել, որպեսզի ճնշել հոգեբանական, այսպես նաև իրանց լիազորությունների շրջանակներից դուրս գալով, չարաշահելով, փորձում են ճնշել ու հասնել այդ համայնքապետի հրաժարականին եւ իրենց նախընտրած սիրելի ինչ-որ փայփայած տեխնացուի հետագայում այդ համայնքապետացմանը։ Ինչը իրանց մոտ հաջողվել է Ուրցաձոր համայնքում։ Այսինքն Ուրցաձոր համայնքում Դավիթ Սանասարյանը եկել է այդ համայնքապետի հետ հանդիպել է, որ այդ ճնշումների արդյունքում Ուրցաձորի համայնքի ղեկավարը հրաժարական ա տվել։ Ինչու եմ ասենց ազատ, անկաշկանդ Արտուր ջան այդ ճնշումներ բառը ասում, առանց վախենալու, որ ինձ կարող է դատի տան, որ ես որտեվ առհասարակ դու բավական կաշկանդված եւ վախեցող ես, ես էլ եմ զարմանում, ինչու ես։ Ես հա, վախկոտ եմ։ Այսօր պամպերսով եմ, Արտուր ջան, ասեք, այսօր չեմ վախենում ոչ մեկից։ Բանը նրանում է, որ այդ համայնքներից մեկը Դավիթ Սանասարյանի կողմից այցելված համայնքներից մեկը, խոսքը վերաբերվում է Ազատամուտ համայնքին, այդ համայնքներից այդ Ազատամուտ համայնքի համայնքապետը, գործող համայնքապետը հրապարակեց մի ուղղակի սարսափելի մի հատ sense տեքստ, սարսափելի բառից բուն իմաստով, որովհետև, չգիտեմ, նորմալ պետության դեպքում, եթե մենք ունենենք նորմալ պետություն կամ գոնե ունենենք պետություն, ապա այդ հայտարարության վրա լիքը գլուխներ կթռնեին պետական պաշտոնյաների, բայց մենք ուղղակի մեր պետական իշխանության ներկայացուցիչները ձև արեցին, որ էլի կրկին անձրև է գալիս ու շարունակեցին ապրել։ Ազատամուտի համայնքապետը հայտարարեց, որ Դավիթ Սանասարյանի անունից սպառնացել են նստեցնել իր որդուն, իր թոռներին, եթե ինքը հրաժարական չտա։ Սա, չգիտես ինչ, Արտուր ջան, ասենք ես դեռ չգիտեմ ինչոկրատիա է։ Ես ասեմ, դա կրոնական խտրականության դրսևորում։ Կրոնական, ինչի։ Որովհետև երբ որ ԱԱՑ-ով սպառնացող աղանդավոր Սաշիկին գործից հանում էին բիզնես խլելու համար, այսինքն նույն բաներ այդ մարդը անում, բայց բիզնես էր խլում։ Իսկ այդտեղ թիմն է ուզում խլի նույն սպառնալիքով, ասում ախպեր թիմից հրաժարվի, թե չկա նստեցնենք, թե չկա հետապնդենք քեզ։ Հիմա ստացվում է, որ աղանդավորին գործից հանել են, որովհետև ինչ որովհետև կրոնական իր հայացքների պատճառով, որովհետև ամեն ինչ նույնն է։ Դուք ըստ ուզում ես ասես, որ Ազատամուտի համայնքապետը ինչ այլ կրոնական Չէ, ինձ թվում է Սանասարյանն է այլ կրոնական ներկայացուցիչ։ Երևի աղանդավոր չի։ Դե այդ Սանասարյանի դրա համար ինչ են անում գործից։ Հա, կարող աղանդավոր չի Սանասարյանը, դրա համար ինքը մնում է գործի։ Համենայն դեպս մենք ականատես ենք լինում կամ այն աղանդիցը, որը տենց է դրա դաբրո որին կարելի է դաբրո ունեցող աղանդից է։ Մենք ականատես ենք լինում քաղաքական ռեկետի իրականությանը, որը տանում է այդ որի ֆլագմանը, որի դրոշակակիրը պարոն Սանասարյանն է հանդիսանում։ Եկեք արի միամիտ լինենք ու մտածենք, որ Նիկոլը այդ մասին ոչինչ չգիտի։ Իհարկե։ Նիկոլը չգիտի։ Լսի, Նիկոլը ինքը սա օրը հիմա նստած մեմուարներ է գրում, ինձ թվում է։ Մեմուարներ Ինչպես ես իրականացրեցի հեղափոխությունը։ Շուտս բաներ անում, այսինքն թռիչքաձև աճի մասին մեմուար։
Այսինքն ինքը արդեն տեղի ունեցավ, ինքը արդեն տեղի ունեցավ, նկարագրում է ինչ տեղի ունեցավ հեղափոխությունից հետո 10 տարին, որ հենց չի եկել, ինքը արդեն մեմուար է գրում։ Մի խոսքով, ինչպես հասկացաք, ժողովուրդ Նիկոլ Փաշինյանը այս տոտալ, այս ապօրինությունների, այս քաղաքական ռեկետից մենք մտածում ենք, որ ինքը տեղյակ չի Նիկոլը եւ Դավիթ Սանասարյանը ինքնագլուխ է գործում։ Այսինքն ինքը չգիտեմ, ինձ թվում է միջև հիմա Սերժն է այս ամեն ինչը անում։ Հա, դեպի կանի հինի։ Ինձ սիրում էր տենց վատ բաներ անել։ Ինքն է զանգել է Դավիթին Սանասարյանին, ասել է լսի, ուրեմն գնում ես ազատամուտ, ասում ես Սերժը չէ, ազատամուտն է։ Կնոջը, ձեր տան շանը, սաղին նստեցնել են։ Պետք է հրաժարական տաս։ Հա, դեսի ազատիչն է բզբզում, էս իրա բզբզալն է։ Ես հերվից զգում եմ։ Ես վստահ Նիկոլը որ հանկարծ եթե Նիկոլը իմացավ որ տենց բան է տեղի ունեցել, կանիցի կփռի ասֆալտին։ Մնում է մի ձև իրան տենց տեղյակ բայենք էր, իմաց տանք։ Ինքը տենաս ինչից է, ինչ զանգվածային կամ ինչ-որ լրատվական ինչ միջոցներից է օգտվում։ Չէ, ինքը ժողովրդի ձերն է լսում։ Մենք էլ հիշում ես անցած շաբաթ իմացանք, որ 742 մարմնավաճառներ կային Հայաստանում տենց ու անօլիգարխ թիկնապահներ։ Արի այդ մասային համախմբենք, գնանք այդ 742 մարմնավաճառները եւ անօլիգարխ թիկնապահները, գնանք իրանց այդ մեր բողոքը հայտնենք։ Միություն ինչ-որ ստեղծել։ Մարմնավաճառաթիկնապահային միությունը, դե իր ժողովուրդը, մեզ քանակն է կարևոր։ Ինչ կապ ունի։ Հիմա ով է որակի հետևից ընկնում։ Կարևորը 742 հոգի, իսկ պատկերացնում չէ մարմնավաճառները ինչ բարձր կճվան։ Ակնհայտ է որ որակի հետևից ոչ մեկ չի ընկնում։ Մարմնավաճառները պատկերացնում ես, չէ, ինչքան բարձր կգոռան, դե գիտես, մարմնավաճառի շարն է, շարը խոսքի, ու տենց է որ այսպես կճվան կգոռան, հա, մենք մեր գործը առաջ կտանք։ Ինչ պետք է անենք, ասա։ Դե ինչ-որ ձև պետքա շեֆին տեղյակ բայենք, որ ռեկետով են զբաղվում։ Ինձ թվում է այս ուղի եթերը, եթե ինչ-որ մեկը նայում է, թող անպայման տարածի։ Ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի անցնենք մյուս մասին։ Դե նայ, Տարոնը բան եղավ, Տարոնը երբ հրաժարական տվեց, սկսեց օպերացիայի երկրորդ փուլը։ Երևանը դե Հայաստանի մեծ առումով կեսն է, որպես ռազմավարական օբյեկտ շատ կարևոր էր։ Եվ այդ հեղափոխական կոոպերատիվի, այդ ՍՊ-ի ամբողջ ռեսուրսը մոբիլիզացվեց Գարքին Հայկոյին քաղաքապետ սարքելու գործին։ Քարոզչական հիմնական թեզեն էր, որ սա հանրաքվե է, որ քվեարկելով իր օգտին դուք քվեարկում եք Նիկոլ Փաշինյանի օգտին, ով միայն այդ դեպքում կկարողանա հաղթել ԱՀԿ-ին եւ հակահեղափոխությունը, այո, բանանի, հակահեղափոխությունը զսպի, ասֆալտին փռել, պատերին ծեփել, ԱԱՑ-ին ինչ-որ հանձնարարականներ տալ, 2 ժամում զինա թափել բոլորին, 3 ժամ զինել, սխարը տես պատմությունը։ Այդ ամեն ինչը տեղի ունեցավ, այդ սաղ կրկեսը տեղի ունեցավ, որովհետև հույժ կարևոր էր, որ քաղաքապետարանի ընտրությունների ընթացքում Մարության Հայկը հնարավորին չափ ձեն տանի։ Այդտեղ Հայկը խոստացավ այն հանրահայտ 2 անգամ ավելի մեծ լիֆտեր, 2 անգամ ավելի մեծ շենքեր, բոլոր սովետական շենքերը քանդել, դրանց տեղը սարքել կնիհարեն, նիհար մարդիկ կչաղանան։ Չտես տարբեր բաներ էր խոստանում։ Այդտենց գեր մոբիլիզացված ուրեմն կոոպերատիվը 82% հավաքեց նաև որովհետև իրանց դեմ ոչ մեկ տենց չփայկարեց առանձնապես ու վերջ ու ինքը դարավ քաղաքապետ ու հարցը փակվավ Էլ ոչ մեկ չի շոշափում զիբիլը, լիֆտերը, մարշրուտի տարոնի վաղտվա զիբիլ չէ, հեղափոխական զիբիլ է, քավշա զիբիլ է։ Հենց դարավ քաղաքապետ ասեց, որ տրանսպորտը դե պետքա թանկանա։ Բայց մի րոպե, դու բան արել ես այս զիբիլի հոտը նոր հեղափոխությունից հետո ինքը սիրո, համերաշխության, թավշա հոտ է։ Ինքը զիբիլի հոտը չի, տարոնի վաղտվա։ Այո։ Նորմալ է, բան է փոխվել, իրավիճակ է փոխվել։ Հետո մասնավորապես տրանսպորտ ասից պետք է թանկանա։ Դե հա, այտենց շուտ ընտրվեց ու միանգամից ասեց որ պետք է թանկանա, որովհետև դե չի կարմիր գծերը մնալու է, կստացի էլի քաղաքապետարանին ենթարկվում։ Որովհետև ակազվից դա ոչ թե Սաշիկին էր գնում կարմիր գծերի փողը, այլ մանկապարտեզներին։ Սաշիկը ո՞ր մանկապարտեզի սաներից կամ Վարիչա։ Պարզվեց Կարքին Հայկոյի քաղաքապետացումից հետո պարզվեց այդ կարմիր գծերը, դրանք sense ուղիղ այդ կարմիր գծով գնում են դեպի մանկապարտեզ, որ հետևեք այդ կարմիր
գծերի հետևից գնա, կհասնեք ինչ որ մի մանկապարտեզ։ Եթե հանկարծ դա համոզիչ չլինի, սոված երեխաները ճաշիկ են ուտում եւ ասում են շնորհակալություն այդ կարմիր գծերի։ Այո, եթե հանկարծ դա այտենց հավաստի չթվա մանկապարտեզին ֆինանսավորել կարմիր գծերով, նա կասի, որ ոնկոլոգիայով հիվանդ երեխաների համար է կարմիր գծերը, այո, դուք չեք ուզում չէ որ երեխաները մահանան, ուրեմն մուծեք կարմիր, ուրեմն պետք է թանկանա 5 անգամ, ասենք, օրինակ դա ինչ որ բան է, ոնց որ Նիկոլը գնաց ասեց Սյունիքում նարկոտրաֆիկի դեմ պայքարի համար եմ Հունան Պողոսյանին դնում, տենց էլ էսի ասում է մանկապարտեզ, դուք ուզում եք չէ մանկապարտեզ լինի, ուրեմն պետք է թանկանա ամեն ինչ։ Այս գործընթացի հետ կապ չունեցող, բայց այս վերջի բանը լսել ես մեր քաղաքապետ Կարքին Հայկոյի վերջին, այսպես ասեմ, ելույթը, որը 3 է տեղի ունեցել 2800-ամյակի կապակցությամբ Երևանի։ Ինքը ասել է իր ելույթի մեջ, որ երբ կպեղեն, կհանեն հետագայում Երևանի պեղումները կտեղի կունենան, ինչ-որ տենց հետագայում մարդիկ կիմանան, այս ինչ լավ քաղաք է եղել։ Այսինքն ըստ Կարքին Հայկոյի Երևանը ինչ-որ կործանվելու է։ Չէ, բայց ըստ Կարքին դա ըստ մեզ ու Կարքին Հայկոյի է, որովհետև ցանկացած adekvat մարդ դիտի ուր ենք մենք հիմա գնում էլի։ Իսկ հիմա Հայկոն adekvat է դա։ Մանրից որ կործանվում է։ Գիտի, որ տենց կործանվել է, ասում է, այ երբ որ պեղեն, սենց չոտկով բանանան 5 տարի հետ Հայկոն է սենց կան։ 5 տարուց է պեղեն։ Պեղումները կանան 5 տարուց սկսեն, 5 տարուց կանան սկսեն։ Հայկո ջան, այդ քո ասած պեղումները կարակ հիմնիկվել այդ արշավախումբը այդ արխեոլոգների ձևավորեք։ 5 տարուց կարակ պեղեք մեզ։ 3 շարունակություններ այդ գործընթացի, բայց արդեն լրիվ այլ տրամաբանությամբ 3 տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ 4 խոշոր քաղաքներում եւ մի քանի ավելի մանր համայնքներում, Կապանում, Էջմիածնում, Հրազդանում եւ 21 համայնքում ընդհանուր առմամբ մեծ ու փոքր համայնքներում, բայց հա 4 կարծեմ խոշոր քաղաքային ոմանց համար կային ինչ որ անակնկալ արդյունքներ, թեպետ իրականում նո առնվազն մեր համար այդ անակնկալը չկար։ Մենք մեր շրջագայությունների ընթացքում եղանք հարավում Հայաստանի եւ մասամբ հյուսիսում եւ մեր համար արդեն ակնհայտ էր, որ տրամադրությունները էականորեն մարզից մարզ տարբերվում են։ Հարավում Լեռնահայաստանում, ասենց ասեմ, adekvatության դոզան բավական բարձր էր։ Իսկ այդ մարդկանց համար հին իշխանությունը հեռացել էր, նոր իշխանություններ եկել։ Ոչ թե ինչ-որ փրկիչ, ոչ թե քրիստոսների չէ, բան, իրենց այդ որ խոսում էր, հասկանում էր, որ տենց adekvat են գնահատում։ Ավելի հողին կապած են, օթերի մեջ։ Էլի ինչ որ տեղեկացված չեն, առանձնապես տենց չեն հասկացել ինչ տեղի ունեցավ, ինչու տեղի ունեցավ, բայց բավականին սթափ գնահատականներ էին տրվում եւ այնտեղ հենց շփվելից Կապանում մեր ընկերները մեզ վստահեցին, որ բացարձակ տարբերակ չկա, որ Փաշինյանի տեխնացուն Կապանում կարողանա բանանի հաջողվի։ Այսինքն սա ակներև էր դեռ մի քանի ամիս առաջ։ Միանգամայն այլ իրավիճակ է Հայաստանի հյուսիսային մարզերում, Արմավիրում էլ, Էջմիածին էլ երևի կարելի է համարել հյուսիսային, բայց այնուամենայնիվ կարելի է արձանագրել, որ այն ինչ որ Երևանում համարվում էր հանրաքվե, թիմ ընտրությունների ընթացքում իշխանական քարոզությունը չի համարում հանրաքվե։ Այսինքն դա արդեն էլ հանրաքվե չի, եթե քո տեխնացիոնը Կապանում, որը խոշորագույն քաղաքներից մեկն է, պարտվում է, դա չի նշանակում, որ դու վստահության քվե չունես քո ծրագրերը չունես։ Որպեսզի պարզ լինի մարդկանց թե Կապանը ինչքան խոշոր քաղաք է, նախ ցեմ նրանց, որ ինքը Սյունիքի ամենախոշոր քաղաքն է եւ վերջացնեմ նրանով, որ Կապանում Կապանի բնակչությունը մոտապես հավասար է Վայոց ձորի ամբողջ մարզի բնակչությանը, այսինքն Կապան քաղաքում բնակվում է ինչքանով տեղակ եմ մի քիչ շատ չնչին ինչ որ բաներով պլյուս մինուսով մոտապես այնքան մարդ ինչքան բնակվում է ամբողջ Վայոց ձորի մարզում միասին վերցրած։ Այսինքն Կապանը ինքը սկսած Արարատից մինչև վերջ Մեղրի ինքը խոշորագույն համայնքն է։ Այդ հարավի խոշորագույն համայնքի մասին։ Ընդ որում անձամբ Նիկոլը փորձեց ամեն ինչ անել իր այդ դնդմփունի ֆրանշիզան տարավ Կապանում դա հնչեցվեց, քարոզչությանը մասնակցեց, բայց մասնակիցների թիվը ընտրություններին մասնակցող քաղաքացիների թիվը շատ ցածր մնաց, մոտ 30% է մասնակցել եւ նույնիսկ այն համայնքներում, որտեղ հաղթել
հաղթել են Փաշինյանի տեխնացուները իրականում փաստացի ստացվում է, որ քվեարկելու իրավունք ունեցող մարդկանց 15-20%-ն է քվեների 20%-ն է ստացել։ Բայց կարող է դա նրանից է, որ առաջ Սերժի ժամանակ զորով մարդկանց բերում էին ընտրությունների։ Գիտես, կարող է ու շատ հնարավոր է, բայց հիմա փաստը, որ երբ որ չեն զորում, մարդիկ չեն գնում։ Դա էլ չէ փաստ։ Այսինքն մարդկանց վեջին չի։ Այսինքն կոպիտ ասած, ընդամենը 10-15-20%-ի վեջին է։ Նիկոլ առհասարակ ու մի այդքանի վեջին էլ ուրիշ։ Դե կամաց ոնց որ դեպի 7% ենք էլի իջնում, հայտնի ասած, այսինքն կամաց թվերը մոտենում են ավելի ռեալ 7%-ի։ Ամեն դեպքում ակնհայտ էր, որ այդ մոբիլիզացիան, այդ հեղափոխական կոոպերատիվի մոբիլիզացիան էականորեն թուլացել է, տեղ-տեղ նույնիսկ ներիշխանական կոնֆլիկտներ կային, ինչպես օրինակ Հրազդան քաղաքում, որտեղ Սասուն Միքայելյանի որդուն չսատարեց ԿՊ-ի քարոզիչները նույնիսկ ՀԱԳ-ը քարոզ էին անում Միքայելյանի որդու ուղղությամբ, այն սորոսական համայնքը հիմա ինչ որ փորձում է ինչ որ մեդիա մանիպուլյացիաներին դիմելով իրանց այդ ոչի մեջ դելեգիտիմացնել ընտրությունը, ես չգիտեմ ինչու իրավապահ մարմինները չեն որևէ ձև արձագանքում, այսինքն եթե սորոսականները սուտ են ասում, ասեք մարդը զրպարտում է, ընդ որում ինչքան գիտեմ, բան կա, դրա համար հոդված է հասնում, գիտես, դրականորոշ գրքով, եթե դու ընտրությունների վերաբերյալ կեղծ բան ես, կեղծ տվյալ ես հաղորդում, կարծեմ դե հոդված կա։ Եթե ճիշտ է, ուրեմն ձերբակալեք, եթե վարչական ռեսուրսը կիրառե բան արեք, ինչու իրավապահները բան չեն ձեռնարկում։ Իմ համար ակնհայտ է, որ մոբիլիզացիան հեղափոխական էականորեն իջել է եւ սա կարծում եմ շատ հեռու գնացող նպատակներ ունի, սրա մասին այս թողարկման վերջում կխոսանք։ Համենայն դեպս այն սենց ասեմ ներկայացումը այն կրկեսը, որ տեղի էր ունենում Երևանում, էականորեն իր դիրքերը զիջել է բանում։ Ինչի՞ դու դասում կրկես։ Դե որովհետև համարում դա կրկես։ Նայ, իմ համար ընտրությունը որն է։ Չկրկեսը որն է, ես ասեմ։ Երբ որ Մարության Հայկը հելներ ասեր, Երևանում կա, չգիտեմ, 5000 լիֆտ։ Մենք կբարձրացնենք օրինակ փաբերից ալկոհոլի այդ երամսյակային տուրքը կբարձրացնենք 10%-ով, որի արդյունքում մենք ունենանք 3 միլիոն դոլար հավելյալ շահույթ, որը կծախսենք այդ լիֆտերի 60%-ի վերականգնման աշխատանքներին։ Դա չկրկեսն է։ Դա իմ համար չկրկեսն է, դա իմ համար ընտրությունն է։ Փոխարենը տեղի ունեցավ Վերջի կոպեկ հասկանում, այսինքն կլոներով հավաքեցին, որ ներկայացում արեցին։ Իսկ թիմերի ընթացքում այդ ներկայացումը տեղի չունեցավ, առհասարակ դերասանական կազմն է շատ ավելի թույլ, դրա վրա չի աշխատվել, այդ կոոպերատիվի հեղափոխական կոոպերատիվի ռեսուրսները չէին աշխատել, գրեթե ոչ միտեղ այդ քարոզչությունը, այդ մանիպուլյացիաները չեն եղել, հարձակումները չեն եղել եւ այլն։ Էականորեն բաներ իջել է այդ կեսի ակտիվությունը եւ սա իմ կարծիքով հերու գնացող բաներ ունի, նպատակներ ունի, որովհետեւ փաստացի տեսեք, այդ հեղափոխական ՍՊ-ն մեր պետությունը սնանկացնելու ճանապարհին գրեթե բոլոր նպատակներին հասել է Եվ թիմը վերջին նպատակներից է։ Այսինքն օրինակ երկրի ողնաշարը հանդիսացող բանակն ու եկեղեցին բարոյազրկված են, կամավորական երկիրը պաշտպանելու այդ շարժումը հիմնովին ոչնչացված է, ԵԿՄ-ի հարվածները Մանվել Գրիգորյանի հասցեին հարվածները հենց այդ նպատակն էին հետամտում։ Իրավապահ համակարգը գրեթե սնանկացած է, այսինքն ոչ թե սնանկացած, այլ իմպոտենցիայի մատնված, որտեղ երբ որ դու ասում ես ժողովուրդն է որոշում, այդ նշանակում է, որ դատավորը չի որոշում, իրավապահը չի որոշում, ոստիկանը չի որոշում։ Եթե ժողովուրդը որոշել է բռնաբարը, ուրեմն դա է ճիշտ, եթե ժողովուրդը որոշել է շենք գրավել, ուրեմն ճիշտը դա է։ Իսկ իրավապահ համակարգին դու զրկում ես իր հիմնական ֆունկցիայից։ Իսկ իրավապահ համակարգը պետության եւս ողնաշարներից այդ հենասյուններից մեկն է։ Դատական, օրենսդիր, գործադիր իշխանությունները հերթով սրընկանում են։ Մենք այսօր ունենք իրավիճակ, երբ որ մյուս տարվա բյուջեն ըստ ամենայնի չի ընդունվելու։ Մենք 2019 թվականի բյուջե չենք ունենալու։ Բա ինչ ենք անելու։ Դες չգիտեմ, աշխատելու ենք առանց բյուջեի, առանց պլանավորված բաների, ծախսերի, ինչը էականորեն կոռուպցիոն ռիսկերն է աճեցնելու։ Այսինքն վերահսկել բյուջեի ծախսային մասը առանց նախապես պլանավորված բյուջեի շատ դժվար է։
Եվ ես հիմնավոր կասկածներ ունեմ, որ սա էլ է միտումնավոր արվել։ Բոլոր մակարդակներով պետությունը սննկացնելու համար, թե ինչա տեղի ունենալու 2019-ին ու ինչի համար այս ամեն ինչը արվում, մենք կիմանանք, որ շատերս արդեն երևի գուշակում ենք, բայց փաստը մնում է փաստ, այդ կրկեսը հեռանում է, կոոպերատիվը պլանավորված սննկացնում է պետությունը եւ ես սկսում եմ նկատել, որ կոոպերատիվի ու Նիկոլի շահերի մեջ արդեն բախում կա, որովհետեւ Նիկոլը ինչքան էլ տենց հեղափոխական կրկեսի հիմնական բանը լինի, այդ խամաճիկը լինի, ինքը մեկը էլի պետականության ներկայացուցիչը, վարչապետն է ինքը հասկանում ես, այսինքն վերջի փուլում պետքա լինելու իրեն էլ սննկացնել։ Որ ինքն էլ ժողովրդին չկարողանա կոչ անի, ժողովուրդ կանգնեք, պաշտպանեք հայրենիքը։ Այսինքն սննկացվելու է ամբողջ պետությունը եւ վերջի փուլում Նիկոլը եւ թիմ ընտրություններում այս բարդակն ու պարտությունները այդ սննկության process-ի սկիզբն են։ Այո։ Այդ հիմնական նպատակը դա է, այդ հեղափոխական կոոպերատիվը պլանավորված հասնելու նրան, որ ժողովուրդը տեսնի, որ Նիկոլը իրականում այդ իր 300 համակիրներից բացի ոչ մի բան չուներ, որ այդ 100,000-անոց հրապարակների ինքը չէր լցնում։ Ես սա լինելու է վերջի քայլը։ Այսինքն ի վերջո այդ հրապարակ լցնող, այսպես ասեմ, կազմակերպությունները եւ տարբեր կառույցները իրանք հետ են քաշվելու Նիկոլից։ Ոչ մեն հետ են քաշվելու, ոչ մեն հետ են քաշվելու։ Սա ես sense ասում, հելնելու են Նիկոլի մեջքին այն ամբողջ թափով։ Ամենք ինչ այն։ Եվ այդ նախադեպերը արդեն ես վստահ եմ դու տեսել ես Facebook-ում։ Այո, տեսել եմ։ Ինչ պետք է անենք մենք մոտակա եթերների ընթացքում երևի կքննարկենք, կորոշենք, հարցը տենց հեշտ չի, էլ այնպես չի որ Նիկոլին շուտ դասագիր կա որ բացես տեսնես ինչա պետք անել, երբ որ քո պետությունը ներսից սննկացվում է արտաքին ֆինանսավորմամբ եւ ուղղորդմամբ։ Մտածել է պետք, աշխատել է պետք եւ սթափ գնահատական։ Նաեւ համախմբել է պետք, արդեն կամած Ժորժ ջան, սկսենք ոնց որ մի քիչ մեզ թափ տալ համախմբել, որովհետեւ մտնում ենք գործողությունների փուլ, կամած արդեն գնում ենք դեպի գործողությունների փուլ։ Ու երբ սա կանխատեսում որպես, այսինքն չենք ոչ մի գործողություն չենք պլանավորում մոտակա ժամանակահատվածում, բայց ամեն դեպքում տեսնում պահանջարկը կա ասած։ Դա դրա պահանջարկը արդեն օդում կա։ Այսօր էսքանը։ Շնորհակալություն։